Dailux firmայի ինվերտորային շարժիչ ոտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Ինչ տեղի ունեցավ այս ընտրությունների ընթացքում։ Այո, հասարակությունը նոր մանդատ տվեց նույն իշխանությանը, նույնիսկ այս պատերազմի արդյունքներով, այս հետ պատերազմական ութամսյա կարելի ասել մղձավանջով անցնելով, բայց այնուամենայնիվ այդ որոշումը կայացվեց, իշխանությանը տրվել է նոր մանդատ։ Թվում է, թե այսքանով պետք է սահմանափակվենք։ Բայց դա այդպես չէ։ Այս ամենը իհարկե ունի իր շատ եւ շատ պայմանականություններ, որովհետեւ այս պատկերը ընտրությունների նաեւ արտացոլում միայն բոլոր սխալները, որը բերեց հանգեցրեց այս արդյունքի։ Հա, այն խոսակցությունը, որ թավշյա մանդատ, հետո պողպատյա մանդատ եւալ, այդ ամենը իհարկե շատ ոչինչ չասող տերմիններ են, եթե չասենք մի բան, ի վերջո մեր երկրում օրենքի գերիշխանությունը թե ոչ։ Եթե օրենքի գերիշխանություն չէ, ապա այդ մանդատը նյութաբանական ինչ տերմինով ուզում եք անվանեք, դրանից որևէ բան չի փոխվելու։ Իսկ դրա համար, այո, երեք հիմնական սկզբունքներ կան, որի վրա պետք է հենվի եւ իշխանությունը, եւ ինչպես նաեւ մեր խոսակցության թեման է, իշխանություն, հասարակություն, համագործակցությունը, որ մենք ստանանք եւ հասարակության եւ պետության համար դրական արդյունք։ Առաջինը դա մեր երկրի ինքնիշխանությունն է, երկրորդը ժողովրդավարությունն է մեր երկրում, ժողովրդավարական ռեֆորմներն են մեր երկրում, եւ այդ ժողովրդավարական ռեֆորմների անշրջելիության ինստիտուցիոնալ երաշխիքների ձևավորումն է մեր երկրում, ընդ որում ասածս այդ բոլորը իրար հետ վերցրած առանց բացառության որևէ տարի, այսինքն այսպես համալիր ձևով։ Կլինի դա թե ոչ, դրա մասին կխոսենք հաջորդիվ։